եւ ողջույն Սրբով ամեն։ Եվ գիտենք, որ Աստծո որդին եկավ եւ մեզ տվեց խելք, որպեսզի ճանաչենք նրան, ով ճշմարիտն է, եւ մենք ճշմարտի նրա որդու Հիսուս Քրիստոսի մեջ ենք, որովհետեւ նա է ճշմարիտ Աստված եւ հավիտենական կյանք։ Սիրելի քույրեր եւ եղբայրներ ի Քրիստոս, այսօր հայաստանյան ծառայական Սուրբ եկեղեցին տոնախմբում է երկու ծաղկազարդներ։ Երկրորդ ծաղկազարդն է տոնախմբում եւ մենք երկու ծաղկազարդների խորհրդի մեջ ենք այսօր, որովհետեւ զուգահեռաբար քննում ենք, արծարծում ենք եւ վերապրում ենք այն ծաղկազարդի խորհուրդը, որը տեղի ունեցավ դարեր առաջ, երբ Քրիստոս նստած ավանակի վրա մուտք գործեց Երուսաղեմ եւ բազմահազար ժողովուրդ դուրս եկավ նրան ընդառաջ եւ ինչպես մարգարեացան փարիսեցիները իրենց խոսքում, ամբողջ աշխարհը դուրս եկավ նրան ընդառաջ եւ գնաց նրա ետևից։ Եվ երկրորդ ծաղկազարդը, որ մենք այսօր մտաբերում ենք, դա այն ծաղկազարդն է, որ մեզ փոխանցվել է մեր հավատի հոր Սուրբ Գրիգոր Լուսավորչի կողմից։ Այն ծաղկազարդը, որով որ Քրիստոս համբարձումից հետո օրեցօր բարձրանում էր, որպեսզի բազմի իր հոր աջակողը։ Եվ այդ ավանդությունը մեզ փոխանցվում է Լուսավորչի կողմից, որովհետև ուղղակիորեն կապված է իր հոգևոր փորձառության եւ կյանքի հետ։ Եվ ինչպես ասվում է, համբարձմանը հաջորդող չորրորդ օրը այն հրեշտակը, որ միշտ գալիս եւ սպասավորում էր սրբին իր գդի մեջ, զորացնում էր նրան իր սխրանքի մեջ, չորրորդ օրը բացակայում է։ Երբ հայտնվում է հաջորդ օրը, Սուրբը հարցնում է, թե որտեղ էր իր պահապան հրեշտակը։ Եվ այդ զվարթունքը պատասխանում է եւ ասում է. համբարձմանը հաջորդող չորրորդ օրը մեր հրեշտակած դասի հերթն է, որպեսզի մենք տոնախմբենք Տիրոջ Սուրբ համբարձումը, որովհետև երբ Տերը համբարձվեց երկինք, սկսեց ամեն օր հանգրվանել եւ հանգստանալ հրեշտակած հերթական դասի մեջ, փառաբանության մեջ հրեշտակների, երբ հրեշտակները դուրս էին գալիս ընդառաջ Տիրոջը եւ նրանք, որ չէին կարողանում տեսնել նրան իբրև Աստված, աղասիկ տեսնում եւ վայելում էին Քրիստոսին մարմնով։ Տեսնում էին Աստծո որդուն, որ փառավորապես բարձրանում էր երկինք, որպեսզի բազմեր հոր աջ կողմում։ Եվ ասում է չորրորդ օրը, ճիշտ այդ մեր չորրորդ դասի հերթն է, որպեսզի մենք ընդունենք փառավորապես մեր Տիրոջը, փառաբանենք նրան եւ նրան հնարավորություն ընձեռենք, որպեսզի շարունակի բարձրանալ իր փառքի մեջ։ Այս ավանդությունը, սիրելիներ, մեզանում դարձավ տոն ազգային, որովհետև մեր ազգի համար այս երկրորդ ծաղկազարդը դարձավ մի նոր ներշնչանք, կապված մեր հավատի հոր հետ, կապված հոգևոր փորձառության հետ, երբ մենք իբրև հավատավոր անձին փորձում ենք մտաբերել եւ վերապրել այն ուրախությունը, որը ապրեց նաեւ Սուրբ Գրիգոր Լուսավորիչ, ապրեց իր այդ նեղությունների մեջ, ապրեց իր այդ դժվարությունների մեջ, ապրեց այդ զրկանքների մեջ, սակայն փառավորվեց եւ ընդարմացավ իր հոգով, որովհետեւ հրեշտակը իրեն մի նոր ավետիս բերեց իր կյանքի զորության համար, ցույց տալով, որ հրեշտակներն են մարդկանց նման Տիրոջ ընդառաջ են ելնում եւ Տիրոջը բարձրացնում են վեր դեպի
երկինքների երկինքը։ Եվ այս խորհրդի մեջ է, սիրելիներ, որ առաքյալը մեզ մատուցում է ճշմարտությունը ճշմարտի մասին։ Ասելով, որ Քրիստոս եկավ և պարգևեց մեզ շնորհը, մեզ պարգևեց շնորհը, որպեսզի ճանաչենք ճշմարիտը։ Եվ եթե ճանաչում ենք ճշմարիտը և ծնվում ենք այդ ճշմարտից, ապա ասում է, մեղք չենք կարող գործել, որովհետև ով ճանաչում է ճշմարտությունը, այդ ճշմարտությունը, սիրելիներ, ազատում է մեզ բոլոր մեղքեր գործելու հնարավորությունից։ Եվ սակայն առաքյալը, Հովհաննես առաքյալը իր ընդհանրական թղթում մեզ ասում է, որ միածին որդին երբ եկավ, մեզ ամենքիս խելք տվեց։ Խելք տվեց, որպեսզի ճանաչենք մենք Աստուծո միածին որդուն, նրան, որ մենք և մեր նախորդները տեսան մարմնով, և մեզ փոխանցեցին, և ահավասիկ այսօր մենք ինքներս մեր հոգևոր փորձառությամբ վերապրում ենք և ճանաչում ենք Տիրոջը, փորձելով ապրել նրանով։ Եվ ասում է, խելք տվեց մեզ, որպեսզի մենք իսկապես ճանաչենք և հասկանանք, որ մենք Տիրոջ մեջ ենք, որ մենք Տիրոջ հետ ենք, և եթե Տերը մեզ հետ է, ապա մենք իսկապես կարող ենք ճանաչել, ըմբռնել, ներթափանցվել այն ճշմարտությամբ, որ Քրիստոս է, ճշմարիտ Աստվածը և հավիտենական կյանքը։ Երկու հասկացություններ, որոնք որքանով էլ մենք թվարկում ենք և ասում ենք երկու, երբեք չենք կարող անջատվել և զանազանվել իրարից, որովհետև մեզ համար Քրիստոս ճշմարիտ Աստված է, սիրելիներ, մեզ համար Քրիստոս մեր փրկությունն է, սիրելիներ, հետևաբար Քրիստոս է նաև մեր հավիտենական կյանքը, որովհետև մեր փրկությունը սոսկ մեր լավագեցության մեջ չէ այս աշխարհում, մեր փրկությունը սոսկ մխիթարված և ուրախ լինելու մեջ չէ այս արեգակի ներքո, այս հողի վրա, մեր փրկությունը սոսկ մեր ներքին ցնծությունը չէ, որ գալիս է մեր բարոր կյանքից, մեր հարստություններից, մեր շրջապատող մարդկանցից, հասարակության մեջ մեր ունեցած դիրքից, համբավից, հարգանքից և պատիվներից, այլ մեր փրկությունը, սիրելիներ, այն հավիտենական կյանքի մեջ է, որ Աստված մեզ իբրև շնորհ պարգևել է, և պարգևել է, որպեսզի մենք կարողանանք ճշմարիտ Աստված ճանաչողությամբ ճշմարտի քայլենք դեպի Աստված, որպեսզի կարողանանք տողորվել Աստծո, կարողանանք լիանալ նրանով, կարողանանք զգալ Տիրոջը մեր հոգուց ներս և այդ զգացողությամբ իմաստավորենք մեր կյանքը, այդ զգացողությամբ վերապրենք ճշմարիտ խորհուրդը ծաղկազարդների, որովհետև այդ ժամանակ մենք պիտի տեսնենք գեղեցկությունը Տիրոջ թափորի, այդ ժամանակ մենք պիտի զգանք, թե որքան զարդարուն է այն ժամանակ մենք պիտի հասկանանք, թե ինչպիսի մեծ գին էր վճարում յուրաքանչյուր անհատ և իր հանդերձը, որը դժվարությամբ էր ձեռք բերում, որի գինը դժվարությամբ էր վաստակում, որը հնարավորություն չուներ հաճախակի փոխելու, այդ հանդերձը հանում էր և փրում էր միածին որդու, այն փրկչի, այն հրաշագործի ոտքերի տակ, որ եկել էր իրեն ցույց տալու ճշմարիտ ճանապարհը դեպի Սիոն, ով եկել էր ցույց տալու, թե ինչպես պիտի լինի, երբ յուրաքանչյուր անհատ Քրիստոսի ձեռքը բռնած պետք է մուտք գործի երկնային Երուսաղեմ։ Այդ զորությունների մեջ է, սիրելիներ, մեր ճանաչողությունը, և եթե այսօր դուք զրկանքների, դժվարությունների և փորձությունների մեջ եք, մի վհատվեք, որովհետև դրանով հնարավորություն ունեք ճանաչել ճշմարտին,
որովհետև դուք դրանով հնարավորություն եք ստանում տեսնել նրան և զգալ նրա ներկայությունը ձեր կյանքից մեծ։ Մի վհատվեք, այլ փարվեցեք Տիրոջը, փարվեցեք Կրկչին, փարվեցեք նրան, ով իսկ է հավիտենական կյանքը, որովհետև եթե փարվում եք դուք նրան, ապա գրկում եք ողջ կյանքը այս եզերքին։ Եթե կարողանում եք ճանաչել նրան, ապա դուք գրկախառնվում եք այս ամբողջ եզերքի գոյության իմաստի հետ։ Եթե կարողանում եք դուք նրան հպվել և նրա գղանցքին դիպչել, ինչպես այն հիվանդ կինը, որ հավատով մոտեցավ և ասաց, եթե անգամ իսկ դիպչեմ նրան, ապա կբժշկվեմ և բժշկվեց, դուք էլ ձեր հերթին պիտի կարողանաք և Տիրոջ ներկայության զգացողությանը փոքր-ինչ դիպչեք ձեր անհավատությամբ, հավատացեք, որ կբժշկվեք և ամբողջապես կներթաբանցվեք հավիտենական կյանքի քաղցրությամբ։ Որովհետև սիրելիներ, երբ մենք զգում ենք այդ քաղցրությունը ետ մեկ անգամ կյանքում, ապա մեզանում չի կարող տեղ գտնել հարատևորեն որևէ մեղք։ Եվ անգամ եթե մենք մեր տկարության մեջ ծնկի գանք այդ մեղքի պատճառով, եթե մենք ճանաչել ենք Քրիստոսին և ետ մեկ անգամ փորձառություն ունեցել ապրելու նրա սերը մեր նկատմամբ, այս աշխարհի նկատմամբ, հավատացեք, որ դուք էլ պիտի բժշկվեք և ոտքի կանգնեք։ Տերատես Կնոջ նկատմամբ պիտի ոտքի կանգնեք և փառաբանեք Տիրոջը, որովհետև ձեր հավատը ավելի ու ավելի պիտի զորանա, ձեր հավատը ձեզ համար պիտի դառնա ճշմարիտ շնորհի աղբյուր հավիտենական կյանքի։ Եվ այդ ժամանակ պիտի բռնեք, որ ակը ճշմարիտ աղբյուրը, որ բխում է յուրաքանչյուրիս համար այս աշխարհում, դա Աստուծո միածին Որդին է, որ եկավ մեզ հագեցնելու, որ եկավ մեր ծարավը բավարարելու, որպեսզի երբեք մենք սով, քաղց և ծարավ չզգանք այս աշխարհում, այլ կարողանանք լիանալ այն շնորհներով, այն ապավինությամբ, այն հովանիով, որ Տերը մեզ բաշխում է հարաբաց և հնարավորություն ընձեռում, որպեսզի մենք երբեք չդադարենք մոտենալուց նրան և գրկախառնվելու մեր Կրկչի։ Ծաղկազարդի այս խորհուրդը, սիրելիներ, մեզ պիտի գոտեպնդի, ինչպես որ մեր հավատի հորը գոտեպնդեց այդ գբի մեջ ապրելու կարիճների և օձերի հետ միասին, սակայն երբեք նրանց խայթոցներից չվահատվելու և չկարանալու, այլ շարունակելու ծնկաճով աղոթել միածին Որդուն, որի հրաշտակը երբեք չթողեց նրան, որի հրեշտակը երբեք երես չդարձրեց նրան, և անգամ հավատի տկարության պահերին վստահ եմ, որ նրա ձեռքերը վեր պարզած պահեց դեպի ակունքը հավիտենական կյանքի։ Եվ փառք Աստծո, որ այդ ձեռքերը աղոթեցին մեզ համար, այդ ձեռքերը մեզ ցույց տվեցին նաև ազգային մեր փրկության ճանապարհը, և այսօր մենք կանգնած ենք, սիրելիներ, շատ հաճախ այդ խաչմերուկում ընտրությամբ, երբ մտածում ենք մեր անհատական, երբեմն հասարակական մոլորության մեջ, թե որն է ճշմարիտ ճանապարհը, որ արժեքներին մենք պիտի հետևենք այսօր, ուր պիտի շարունակենք մենք գնալ և առաջնորդել մեր կյանքը, և որտեղ է մեզ համար հավիտենականության շնորհը։ Սիրելիներ, այդ շնորհը մշտապես մեր մեջ է։ Մենք այլուր չպիտի փնտրենք այն։ Այդ շնորհը մեր երակների և մեր արյան մեջ է, երբ մենք ծնունդ առնելով մեր սրբազան հողի մեջ, երբ մենք ժառանգություն ստանալով մեր ծնողներից,
մեր ներաշխարը, մեր փորձառությունը հոգևոր, մենք քայլերը ուղղում ենք դեպի ճշմարիտ աղբյուրը Աստված ճանաչողության։ Եվ դեպեք շատերս փոքր ենք, սակայն մեր ծնողների հավատով անկախվում ենք փրկության ավազանի մեջ, որպեսզի հառնենք այդ ավազանից եւ համբարձվենք իբրև Աստուծո զավակներ, արժանի ճշմարտին եւ իրենց երկնավոր Հորը։ Եվ այսօր, երբ մենք կանգնում ենք ցանկացած տեսակի դժվարության առջև, մենք երբեք չպիտի վհատվենք, մենք երբեք չպիտի ընկրկենք, մենք երբեք չպիտի տարուբերվենք տարբեր տեսակի գայթակղությունների մեջ, որովհետև մեզ համար արժեքը մեկն է եւ դա մեր Աստված է։ Մեզ համար կյանքի արժեքը մեկն է եւ դա հավիտենական կյանքն է, որը խոստացել է մեզ Քրիստոս։ Եվ մեզ համար որևէ այլ արժեք բխում է եւ ուղիղ համեմատության մեջ է այս արժեքի հետ, որովհետեւ եթե մենք Աստծո հետ չենք ապրում, ուրիշ որևէ արժեք չի կարող արժևորել մեր կյանքը։ Եթե մենք հավիտենական կյանքի շնորհով չենք առաջնորդում մեր կյանքը, ապա ուրիշ որևէ արժեք չի կարող պարգևել մեզ մեր հոգիների փրկությունը եւ հնարավորությունը լինելու մի օր Աստուծո հետ երկնքի արքայության մեջ։ Քրիստոս մեզ իր երկով դեպի երկինքների երկին ցույց է տալիս հերթական անգամ ճանապարհը հարության կյանքի, երբ մենք կարող ենք ընթանալ դեպի երկնքի արքայություն, երբ մենք կարող ենք մեր գործերով, մեր հոգու մղումներով արժանանալ մեծագույն արժեքը կրելու պատվին, լինելով ճշմարիտ աստվածակիրներ, լինելով ճշմարիտ քրիստոսակիրներ, որպեսզի այն խաչը, որը դուք կրում եք ձեր ուրցքին, երբեք իր խորհրդով եւ իր ծանրությամբ չայրի այն, այլ ձեզ իսկապես հնարավորություն տա, որպեսզի դուք քաղցրությունը չաշակեք նրան եւ ճշմարտապես քայլեք դեպի Սիոն, դեպի ձեր կյանքի Գողգոթաները, այն հույսով եւ հավատով, որ Քրիստոսի հետ հարության կյանքով պիտի կարողանաք համբարնալ նաեւ եւ անցնելով հրեշտական դասերի միջով նաեւ հայտնվել երկնքի արքայության մեջ, գրկաբաց ընդունվել Աստուծո կողմից եւ հարատեւորեն բնակվել նրա հույսերի մեջ։ Թող Տեր այսօրվա խորհրդով զորացնի, գոտեպնդի, ներշնչի եւ խանդավառի մեզ սիրելիներ, որպեսզի մենք երբեք չվհատվենք, որպեսզի երբեք չթուլանանք, չտկարանանք, որքան էլ որ շատ լինեն դժվարությունները մեր կյանքի, որքան էլ որ անելանելի լինեն վիճակները մեր կյանքի, որքան էլ որ դժվարին լինեն գայթակղությունները եւ փորձությունները եւ մահուճա նրանց ազդեցությունը մեր հոգիների վրա։ Այնուամենայնիվ, ձեր հոգի մեջ բնակվում է Աստված, եւ Աստված որքանով էլ որ խոնար եւ համեստ, որքանով էլ որ լուր միշտ շարունակում է իր ծնողական հոգատարությունը տարածյալ պահել յուրաքանչյուրի վրա։ Հավատացեք սիրելիներ եւ բարվեցեք Տիրոջը, որովհետեւ Տերը երբեք ձեզանից հեռու չէ, այլ Տերը միշտ ձեր մեջ է, Տերը միշտ ձեր կողքին է, որովհետեւ դուք եթե ճանաչում եք ճշմարտին, ինչպես ասում է առաքյալը, ապա նրա որդու Հիսուս Քրիստոսի մեջ է։ Թող այս համոզումը, թող այս ընկալումը, թող այս ներշնչումը, թող այս ճշմարտությունը երբեք չբացակայի ձեր կյանքում, երբեք չխամրի, այլ ընդհակառակը յուրաքանչյուր դժվարության է ավելի ու ավելի փայլատակի, ցոլարձակի, ձեզ միշտ հնչեցնելով, ազդարարելով շնորհը Տիրոջ հավիտենական կյանքի։ Թող Տերը միշտ ձեզ հետ լինի, պահելով ձեզ իր առատ խաղաղության, սիրո եւ ողորմության մեջ։